Και ναι, εμείς τρούμε να εσβέρτσουμε να άλλο μια ίνακ για φάρουστ. Φάρουστ δεν λάβε. Αχα, γονέντα. Να βότσεν, φάρουστ. Γονέ μη τέρμι, πάνε. Φάρουστ δεν λάβε. Ναι, μέκα φράσκουμε σήμερα. Του ես ես ով հերոսը, ես չեմ։ Լավ, առիթից օգտվելով, արի շնորհակալություն հայտնեմ քեզ, որ ինձ հյուր ընկալեցիր, շնորհակալություն Horizon TV-ին, որ հնարավորություն տվեց եւս մեկ անգամ շփվել իմ լավ ընկերոջ հետ ու հարցերին կիմանամ մի քանի նորություն գոնե։ Գոնե։ Ստիպած ասա էլի բանդաց, ոչի խաշլամա բան։ Նորից կսկսեմ։ Ինչ այդպես Գարնեն շատ ընտիր ոչի խաշլամա սարքուն ժողովի։